Միացյալների հերոստադիտողներ եթերում ազատ շփումն է։ Այսօր կառավարությանը այս ժամանակ մի այսպիսի արտահայտություն հնչեց ներքնվարչապետ նի, Նիկոլ Փաշինյանի կողմից։ Հայաստանի Հանրապետությունը կարող է հարտեվել միայն նրա քաղաքացիների պետություն ունենալու կամքի արկայությամբ։ Իմ կարծիքով սա բավականին, այսպես, վերջին երկու տարիների գոնե բնութագրող եւ ներկасնորիեզրույթ է, որը որ, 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 որին որ պետք է շատ լուրջ վերաբերվենք։ Ոճք է նրա համար, որ ոչ միայն նրա համար, որ սա վարչապետն է ասում, այլ հենց նրա համար, որ սա юրականություն է։ Ընդհանրապես ոչ միայն Հայաստանի Հանրապետությունը ցանկացած երկիր կարողանում է հարাতևել, ապրել, զարգանալ, açել, բարգավաճել, ուժեղանալ, հզորանալ միայն ու միայն նրա քաղաքացիների ցանկությամբ այս բaragայը պետություն ունենալու կամքի արկայությամբ եմի վերադառնանք մեզ քաղաքացիներից այո դժվար չի բարդ չի հավատացեք բարդ չի խոստովանել որ վերջին 20 տարիներին ամենակիչը վերջին 20 տարիներին եղել ենք բավականին անտարբեր եը թողել են որպես խաղակցի թե ովինչը պիտի կառավարեր այլ բանը իսկ ովինչը պիտի ինչպես պիտի կառավարվեր ինչպես պիտի հետամուտ լիներ այդ կառավարության ձևավորմանը ինչպես պիտի որոշեր ովքեր լինեն կառավարողները եւ այլն այ այստեղ մենք մեղմ ասած թերացել ենք Մենք չենք կառուցել մեր պետությունը, մեր մենք մեր հարաբերությունները անգամ չենք կառուցել իրար մեջ որպես մեկ ազգ, մեկ պետության քաղաքացիներ։ Մեր ուղեղի ծայրով անգամ չի անցել, որ մենք ունենք ապարտավորություններ ու պարտականություններ թե՛ կուս եւ չգրված օրենքների հիմքով։ Այո, մենք ամենտեղ նստել ենք հայես դու, հայ եմ ես, վայքո ցավը տանեմ ես, բայց գանկում մենք այդ պիսինը չենք մենք հիմա էլ այդ պիսինը չենք այո ցավոք սրտի դա պետքա գրել գրանցել կամ առայժմ այդ պիսինը չենք մի կողմից կարող ենք մենք ինքներս մեզ քննադատել այդ քննադատությունը մյուս կողմից ընդունել որպես փաստ ու ու ընդունելով դա փորձենք ուղղել այդ փաստը վերացնել այդ փաստի արկայությունը, հասկանում եք։ Մենք 20 թվականից հետո հատկապես թույլ տվեցինք, որ նախ ճակեր գoyanան մեր հասարակության մեջ։ Այառ այսօր ատելության մտնոլորտը, նու վերջին շրջանում կարող է եւ մի փոքր նահանջելը որովհետև շատերը կարծես թե խորնիրից են արտանում 6000 կներեք այս այդ ձեր խորնիրը մնացածների վրա արթուն մարդկանց վրա շատ թանկ նստեց ու մենք պիտի սկսենք ձևավորել այդ փոխադարձ հարգանքի մտնոլորտը այն խոլիգանական ապրելակերպը մեր երիտասարդների պիտի ուղենք շոտկենք ու վաղեցեք նրանց խորորտներ խորորտներ տալուց Ինչอ่ะ կարելի ինձ չէ։ Եվ երիտասարդներն են լավ կլինի մի փոքր վերանա են իրենց ապրելակերպը, որովհետև իրենց նման երիտասարդներ, բազում երիտասարդներ մոտ 4000 երիտասարդ զոովեց հանուն հայրենիքի։ Եվ դրանից հետո մենք փոխանակ շատ արագ կոնսոլիդացնանք, այո, ցավոք սրտի ուժեր եղան, ովքեր որ դեկոնսոլիդացիա ծրագրերով էին հանդես գալիս բայց մենք կարող ենք турք չտալ դրան։ Բայց չէ, մենք турք տվեցինք, մենք թողեցինք մեզ խափեն։ Հիմա էլ էլ ենք փոխանակ խափողին մեղադրենք, խափվողին ենք բանան ու ինչա պատահել։ Մենք ուզում ենք իսկապես պետություն ունենալ, թե ոչ։ Ուրեմն պետքա սկսենք մեզանից, ինքնակրթությունից, ովքեր որ արդեն տարիքներն առել են։ Ովքեր որ դեռ երիտասարդ են, կարող են ուղղել իրենց կյանքը փողոցներից վերադառնան ուսումնական հաստատություններ լավ մեքենա վարելով թանկարժեք մեքենա վարելով շատ լավ ավարեք, է վարել եթե կա այդ հնարավորությունը բայց առհամարելով էժան մեքենաներ վարողներին ու ինչ որ ազդանշաններով սրան նրա դեմը կտրելու լավ թվացեք դա արդեն մոդայիք չի Շատ ठान կարժեք հեռա խոսով էս կողմեն կողմն կող կնելը վաղուց մոդայիք չի։ Փողոցում պապզելը սրանա հետևից նայելն ու խոսալը վաղուց մոդայիք չի։ Սեզդեր մոդայիտ է սանկյունիցամ խոսում, ես չեմ խոսում գաղապարական տեսանկյունից։ Ու հետո ցավալին ենա որ էս մարդիկ սկսում են պահանջել։ Верջերս զրուցում ենք այդ մասով։ Հենց իմ անկերո չէր։ Մենք ժողովրդական լեզվով ասած սիրում ենք իրար միս ուտել, բայց չենք էլ վիրավորվում իրարից։ Երբն աունը դնում բայց ինչ չի, ինչ էսպես չի, ինչ-ինչ ինչ-ինչ էնպես չի ասացին, որովհետև դուք դպրոցում այն մարդուն, ասում եիկ դոձիկ, այդ երեխին, ով որ կենտրոնացած էր իր սովորելու վրա ու չեր մասնակցում ձեր փողոցային դրսի ինչ որ ռազբորկաներին, ասում եք դոզիկ։ Հիմա այսօր դուք այն ժամանակ զբաղված էղ էր ռազբորկայով, այո, այսօր էլ մարտա եկել է ինչ որ մի քառույցում ղեկավար պաշտոնի նստել թերագնացու եք բախի լավ չի անում։ Բայց դու ե լավը լիներ, կողքինը կլիներ հիմա ու դա լավ կստացվեր։ Բայց չէ, մենք խրախուսել ենք, մենք ինքնելս այդ պիսին ենք եղել ու շատ դեպքերում մեր երեխաներին էլ այդ պիսին ենք դարձրել։ Դու պրոբլեմ չունես, բալես, ապած տեղա։ Նույն եթե ապանջի ասում դա հոպարը կամ քերին հաստատ ասում են։ Իմամենք ուզում ենք պետություն ունենանք, թե ուզում ենք մենք ինքնա հաստատվենք անձերի տեսանկյունից մենք եթե իրար չենք հարգում, եթե դիմացին երախինագում դու ուժ չպատի քարաթուր գլխին, առանց հաշվի առնելու որ նա ունի իրավունքներ, երախաեն կարող են այսօր վիճել, վաղը բարիշել։ Չէ, մենք հույսում ենք նրան, որ պետքա վեճը խորացնել ֆիզիկական վնասվածքների տեսանկյունից։ Ինչ ենք ցանկանում, երբ որ նա մեծանա։ Այո, ես հասկանում եմ, որ պետական դասիրակությունն է, այսպես ասած, 20 տարիների այդ վիճակում ա եղել։ Երեխան լավ սովորող երեխան կարող էր կոտրվել, երբ տեսնում էր, որ զրո գնահատականով ավարտողը ընդունվում է անվճար, այսինքն համալսարանում, այսինքն ֆակուլտետը, իսկ ինքը ոչմեն անվճարը չի ընդունվում, Ոչմենայն այ վճարով ինչ է ընդունվում, դեռ մի բան էլ չի ընդունվում առհասարակ։ Ունի՞չ է կարծում, այդ երևеньի՞ պիտի դառնա։ Պիտիի հարգի հետագայում նրա որոշումները թե նրավորոշ, դե ոչ, բնականաբար ոչ։ Էսենք մենք դաս ցրակել։ Վերնիսաժում կարող էին գալ, աչուձախ կրակել, մի երկու հոգի վիրավորվեին մեկնել մեռներ։ Հետո բարձվել, որ ինքը այսինչի տղանա գործերը կապեն կարջային դու վերջացնային, չգիտեմ, գիժա դա կը քրակէ, գժի սախ գժի թուխտեն ունեցել։ Համ գժի թուխտեն ունեցել համ համալսարանում իրավաբան, որ մի մեծա արուստի, որ մի երկրի կեղեքի չի, որ մի տալան չի, որ մի олиգարխի երախոք բանը, կենսագիտությունը նայում է, սախ պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետն են ավարտել։ ԵՊՀ բոլորի կայքերում մտնում նայում եմ, եմ ԵՊՀ։ Հիմի ավարտել են, անցել են լավ գործերը, հիմա իրancs հերերին বেরել եք կամ հերերի ինգերներին বেরել եք, ասում եք սրանք պիտի դատեն։ Սրանք ո՞ս կդատեն։ Ո՞ն պիտի դատեն։ Բայց ինչքանովอ่ะ դատարանների ադ փոփոխությունները աշանում դա մի խնդիր է։ Ինչքանով ենք մենք, մենք դա հանդուրժել ժամանակին ու ընդունում որ դա հանդուրժեն, ça մյուս խնդիրն է։ Եվ նմանատիպ շատ-շատ բազումաթիվ 20-ամյա օրինակներ։ 20 տարուց ավել օրինակներ կան, որ կարելի անվերջ խոսել։ Ու այսօր էլ մենց թույլ ենք տալիս որ մենք խոփեն, մենք ասում են այն մի քանի հոգին են որ այո, ծեվ ուժերն են նրանք։ Եթե մի քանի հոգով համոզել են որ հանրությունը պարակտված է, այնից իրենց ուժը ողակի ու առանցնացված է։ Որս հանրությունը պարակտված չի։ Պարակտված է մեր հանրությունը, եկեք մի հատ այս հարցերին պատասխանենք ու տանք այս վերջին հարցը. մեր հանրությունը պարակտված է, ուրեմն հասնում է։ Եթե այո, ուրեմն հասնում է, որ 20 տարվա ստախոսները կարողացել են այնքան լծեն ուղերները որ դուք եեք սկսել այդպես մտածել ուրեմն հասնում է 2-3 օրա 2 օրա գիտեք ինչ իրա այն Հայաստանն որ անկավ երկու սնարիածները Դեռ այդտեղից կարող էր պատիել արդեն երրորդ համաշխարային ու երկու օր արդեն։ Էնպեսի իրավիճակա, որ երրորդ համաշխարային պատերազմը ժամ-ժամը արդեն սպասվում։ Արդեն ՆԱՏՕն ավ պատասխանատվության բերում իր զորքերը, մի խոսքով։ Իսկ մենք դեռ այստեղ նստած իմ ու քո ենք անում։ Իմ համար լավ լինի մնացածը ոչինչ։ ՈւԵ դու մարդ ենք փնտրելու որ ասեն կով ա մեղավոր որ պետություն չունենք։ Ու ես ասել եմ, ասում եմ ու էլի եմ ասելու մեղավորներից մեկը ես եմ։ Եվ ինչն է մնում կարծոք ցանկացած քաղաքացի, ով որ կարողանում ա օբյեկտիվորեն դատել։ Մենք ուզում ենք պետություն ունենալ, թե ոչ, ուրեմն վաղուց ժամանակն ա որպես քաղաքացի օրվա որ մեջ գոնե 1 ժամ տրամադրել հանրային գործունեությանը։ Հանրային հասարակական գործունեությանը։ Ընտրեք ձեզ համար հասարակական կազմակերպություններ, ես չեմ ասում կուսակցություններ։ Հասարակական կազմակերպություններ, ովքեր որ զբաղված են սոցիալական աշխատանքներով։ Կամ ինքներդ ստեղծեք այդ բիսին։ Ու սկսենք հավատալ ձեր ուժերին։ Սկսենք գաղապարներ մտածել, գտնել գաղապարակիցներ։ Դա դա աշխատանք է, դա գործ է։ Ու սկսենք վերահսկել խաղացիներով։ Եթե մենք մեր մտածողությունը, լեզվա մտածողությունը, կենսամակարդակը Բարձրացնենք, հավատացեք, չեն գտնի հետո երկրում դատավոր, որ ինչ որ հիմարություն իրեն թույլ տա։ Չեն գտնի մի чиновниկ, ով ինչ ուզի անի։ Չեն գտնի։ Ա, Այլապես կրկնում եմ, ես շատ եմ ես խոսքսս ասել, հիմա էլ կասեմ։ Այո, չկա աշխարում որևիցե իշխանություն, կառավարություն, որ միայնակ կարող է երկիրը տանել բարգավաճման ու հوزորացման ճանապարհով չկա նման բան աշխարհի ոչ մի երկրում ինչքան երկիր գիտեք ոչ մի երկրում այդպես չի քանի դեռ քաղաքացին դրա մասնակիցը չի քանի դեռ քաղաքացին դրա անհրաժեշտությունը, սղությունը չի զգում ու ինքն էլ իր հերթին գործի չի անցնում Եվ վերջի վերջո պետք է մենք մեր գնահատականը լավ կարող է իրավական քաղաքական իրավական առումով կան բարդություններ կամ եթե ոչ բարձուն զգուշավորություն իրավական քաղաքական իրավական գնահատական չտալու նախկիններին բայց մենք որպես քաղաքացիներ ވާուզ պիտի մեր գնահատականը տված անցած առաջ անցած լինեինք Մա չեմ ի վնենա, եւ նայում եմ, ասենք, վերջին շրջանում եղած տիմ մտնությունների արդյունքներին 50% քաղաքացիները սկի ալարել են գնան բանը, ընտրության։ Ու հետո ամենաշատը իրանք են նստոն Facebook-ների առաջ ու գրում. «Բա էս ինչ է, սենց են, ինչ է այնպես»։ Ամենահեշտ բաննա լինել նեյտրալ, շատ հեշտ է։ Այս դա որոշակի առումով ավ նաև հանցանք է անտարբերությունը երկրի կառավարման ձևավորման գործում ունենալ նման անտարբերություն դա հանցան կա ինչ որտեղ այսօր նոյեմբերի 17-ին կառավարության հերթականիստում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հիշեցրեց որ 2018-19 թվականներին քննարկվել է ռազմավարական կառավարման սխեմա։ Դրանից հետո ընդունվել է հայեցակարգ, որտեղ մենք գծագրել ենք մեր պատկերացումները, հիմա եկել է այդ հայեցակարգը իրականություն դարձնելու ժամանակը։ Ամեն դեպքում 7 չափել ենք եւ կարող ենք հիմա նաեւ կտրել։ Նրա խոսքով ապորինի գույքի բրնագանձման պրոցեսների թափանիկը արդեն սկսել է պատտվել։ Իսկ մեր գادرանքներին թե բա ինչու է այս, այս հարցը չի լուծվել վարչապետն արձագանքեց։ Պարզապատճառով մենք պլանավորում ենք, որ ճիշտ ռազմավարությամբ եւ հայացակարգով գնանք առաջ եւ հիմա շատ լավ է, որ մենք հայացակարգային կեննարկումներից կոնկրետ իրականացման փուլ ենք մտնում։ Այսինքն այո, այդ տեմպերը սկզբում դանդաղ են եղել, որովհետեւ պիտի ճիշտ լիներ, որովհետեւ Հայաստանը ուրիշ զենք չունի աշխարում աշխարհին ներ ներկան, ներկանալու ու որովհետեւ միջազգային հանրությունն էլ Հայաստանի դիտարկի որպես կամ գործընկեր կամ մի խոսքով ամենատարբեր ընդհանուրի չի վանտանգային հարցերով կարողանա անցնել ցանկություն ունենա օգտակար ու լինել քան ժողովրդավարությունն է եւ այո այդ ժողովրդավարությունը պահպանելու մեխանիզմներ երբեք չեն եղել Հայաստանում դա նորությունա Ժողովարթավարություն ստեղծելու մեխանիզմներ անգամ չեն եղել Հայաստանում։ Դա էլա նորություն։ Դու՞ չես կարող վերսել, թեսի ինչ, տեսեք, ինչքան մենք խոսում ենք, չէ՞ դատարաններից ինչ վիճակա, քնչականի մեծ մասին չխոսենք ընդհանրապես։ Դատախազության մասին էլ չխոսենք։ Մի Ջայլոցա, այս աղվան Հովսեփյանի գործից ի՞նչ կա, այն շատ հետաքրքիր է, մի բահի վանդածավ տարակ բյուջելու։ Ու մինչև այսօր ձայնձուն չկա։ Ինչը, ինչ կա։ Դատախազությունից մենք սպասում ենք պատասխանները։ Եվ այո, այստեղ կմիանանք Ալեն Սիմոնյանին, հույս հույս ունենալով, որ գլխավոր դատախազին ազգային ժողովում կտեսնենք շուտով, ով որոշակի հարցերի գուցե եւ պատասխաններ տա հանրության համար որովհետև այդ հարցերը որ կտակվում են, ոչ թե գնում են հենց դատախազություն, այլ գնում են, չգիտես ինչու, քարավարություն։ Դա սկանում եք։ Մի խոսքով, մեր երկրում երբեք չի եղել այդ հնարավորությունը ստեղծել ժողովրդավարություն, մի բարձ պատճառով որ եղել են բռնապետեր։ Օրորոցում խեղտել են ժողովրդավարությունը։ Ու ընդունած ցանկացած օրենք եղել է բր, բռնապետության մասին։ Ու հեղափոխություն, հեղափոխությունից հետո պիտի կառավարես, բարձվում են լծակներ, օրինական լծակներ չկան։ Եթե անօրինական լծակներ օգտագործես, դու նույնպես դառնում դա ես բռնապետ։ Բայց դու եկել ես հեղափոխությունով, եւ ժողովրդավարություն ես, ես ներկայացրել։ Ուրեմն պիտի ժողովրդավար լինես, նայում ես լծակներ չկա, ինչ պիտի անես։ Այո, պիտի զրոյից ստեղծես այդ լծակները։ Այդոնոր այդ օրինականության շրջանակներում կարողանաս արդրադառնալ նրան։ Առավելովս երբ խոսքը սկսում է արտարադատությանը վերաբերել, որովհետև դիմացինն էլ այդ միլիարդները որոնի գրպանում դրած, այն էլ հավ չի, որ تنسեջ բանտարկվի։ Ու իր փաստաբաններն էլ հավերջ են, որ تنسեջ թույլտան բանտարկվինա իրենց սնովը։ Ուրեմն պիտի օրենքը ամուր լինի։ Նոր ընդունվել են օրենքներ։ Ոճինչ չէ որ կոവിഡ് ու պատերազմի, հետո հետ պատերազմյան Հայաստանի, երբ որ մենք իրար մի ստելով ավելի սրում էինք վիճակը, որոշ բաներ դանդաղեցին։ Հիմա այո, շատ ճիշտ է, այդ թափանիկը պատթվում է։ Երբևէ որիցը որևիցը մեկս կը մտածեմ, ասենք ծույլ եմ, մի անգամ բելգարիանին կը ձերփակեմ։ Բելգարիանին որ <marrter> դա իշքան դեպրոս մանկապարտեսկան իրանով է արել։ Հայ Միջելույց Աշոտյանն է կանչվել։ Մայել, երեւի Շարմազանովսը հա մալեր առաջ ընկելու ասում իր հարազատ ցանոկները հպարտանում են եւ այլն։ Չէ, նորմալ է որ հպարտանում են, բայց աննորմալ է երբ որ նորմալ է, որ հպարտանում են որպես իրենց հարազատ ցանոթի, բայց աննորմալ է երբ որ հպարտանում են մեկով, ով իր պաշտոնեական դիրքը չարաշահելն ու փողերի լվացմամբ զբաղվելսա, դավաճանությունա, բայց ի՞նչ է։ Բարեական, տեսանկյունից սա դավաճանությունա։ Ու եթե մարտիկանում հպարտանալու ղերբը այդ տեսակնա, նո, ցավակսում եմ։ Բայց մյուս կողմից էլ հառազատ բարեկամ են, եթե ուզում են հպարտանան, թող հպարտանան, ի՞նչ անենք կարժdatatables եմ եթերում Բերադարնին, քանի որ բաթահաբար ուզած թե ուզած 4000-անոցի անունն էլ հնչեցրեցինք, մի հղում կարդամ Civic EM-ից, ողորմ찬։ Ու տեսեք թե ես հատկապես սա կարդում եմ այն մարկանց համար, ովքեր միացած էին ռևանշիստներին։ Ա, բաղրամյան փողոցում, ազատության Ա, հրապարակում, Քոչարյանի ասած թատերական հրապարակում, Ֆրանսիայի հրապարակում միացած այն parlament մտնել Ջարթուբշուրանելուց կառավարություն մտնել Ջարթուբշուրան, հատկապես ձեզ համար եմ կարտում, որովհետև ես ուզում եմ դեռ մինչև այսօր հավատալ, որ Ձեր միշտ ազանգված կա, ովքեր որ խափնված են, խափված են ոչ են գիտակցում, որ իրենք գործիք են։ Գիտեք, Ալեն Սիմոնյանը երեկ դարձալ հետաքրքիր մի հայտարարություն արեց, անդրադառնալով բանին Ընդդիմադիրներին։ Ասաց, որ հեսա դաշնակցությունը արդեն Ընդդիմադիր դաշտ է Իրանովը անում։ Իսկ Ա, այսինքն մեք սածրեցին մնացածին չկա չես էլ կարող դու նրանց հետ աշխատել դրանք ինչպես նախորդ անգամ հյուրս ասած քաղաքական կա, աղանդավորներ են նրանց հետ չես կարող աշխատել Ə, բայց որոշել եք որ չէ ամենից ճիշտն է մենք միասին բան բա եկակ տեսակ ինչ եղավ բոլորի թերթով տրծնում եմ հիմա մնում են մենակ իրանքunfortunately Երբ որ այդ ժամանակ ասում ենք, אַխր, եթե դուք չգիտեք, մենք Ձեզ հուշենք, Ռոբերտ Քոչարյանի այդ լավ կանեկ գործը ձեռնարկեք, առաջինը Ձեզա դRETURNTRANSFERելու։ Մենք դուք Ձեզ թվում է, թե մենք ինչ-որ սովորած պայքար ծավ ենք ծավալել ձեր դեմ, չէ՞, մենք ինչ կա է թեինք ասում։ Ուղղակի այստեղ հին ժողովրդական ժողովրդական ասացվածնա առաջին պլան գալիս, որ հասկացողին 1,000-ը չհասկացողին 1,000-ը նա վերադառնալով շարժ շարմազանովին։ Վերջապես գտնվեց մեկ անդիմադիր գործիչ, որը այսքան ամիս անց անկեղծորեն խոստովանեց, թե որն էր ապրիլի 25-ից սկսված ահեղացումս քոչերով ու լոզունգներով փողոցային պայքարին նպատակը։ Նիկոլի Հերացումը։ Խոսքը ազգային ժողովի նախագահ հանրապետական Էդուարդ Շարմազանովի մասին է։ Ոորը Facebook-յան իր գրառմամբ դիմադրության շարժումից վեց ամիս անց միայն, ինչպես ասում են, առանձնացրել է ճանճերը կոկտլետներից, մասնավորապես ազդարելով։ Ինչու են հանրապետականները վերադառնում խորթարան։ Ակնհայտ է, կան նոր իրողություն։ Փաստ է, որ մեկ ու կես ամիս տևած ակտիվ փողոցային պայքարն իր վերջնական նպատակին չի հասել։ Իս նպատակը Նիկոլի Հեռացումն է։ Մարտը իր բերանով ասում է։ Իսկ դուք ասում եք Արցախ են փրփրկում, իսկ դուք ասում եք Հայաստան են փրկում, Սյունիք են փրկում։ Մարտը իր բերանով ասում է՝ նպատակնիկը Նիկոլի Հեռացումներ։ Սա ասում է։ Հանրապետական ազգային ժողովի փոխնախագահ Նախկին Շարմազանովը այսքան այդ դաշտում ոչ պակաս ֆիգուր է։ Մարդիկ որտեղ պատałում դրոշ էին տնկում, դրոշներն էին դնում, զոված զինվորների նկարներն էին շպրտում նախարարների վրա։ Ու ես ամեն ինչա։ Մարտկանց են հայոյում, ծեցում, մտնում տան մեջ ծեցում։ Ոստիկաններին էին մուրճերով հարվածում, նպատակը, նպատակը Նիկոլի հեռացումն էր։ Արցախ։ Իսկ մենք այդ ժամանակ ասում ենք, որ այս մարկած նպատակը դա է, նրանք Արցախի այդ ոչ մի ընդհանուր առնչություն չունեն։ Իսկ դոկտորն ստոմը տալու եք, բայց ամեն դեպքում կարող է այս ինչ բանը այսպես։ Ոչ Ընթերցողը քիհի որ 44 օրյա պատերազմի թե հետո ձևավորված հայերենի փրկության շարժումն էл, որի նպատակը դարձալ իշխանության հրաժարականին հասնելն էր, արժանացավ նույն տխուր վաղճանին, տխուր դրա կազմակերպիչների համար եւ այդ շարժման քաղաքական բոլոր գլխավոր ու երկրորդական դերակատարները սո սուսուփոս համաձայնեցին իշխանության առաջարկեն ու գնացին արտահերտությունների որ փոշացած ու փիասկո ա ա ադրոցիա շարժումը սա է իրանց դեմադրության այս այս այընց շարժումները ՀՓՇ-ի շարունակություններ եւ ուներ մեկ ղերնպատակ փողոցային հավակներն օգտագործելով ռևանշի հասնելը հիշում եք չէ վարեն ոնց էր գորը քա կա պարալիզացված է այն Վարդեվանյանը Բոլոր փողոցները փակ են, ասում են բայց փողոցը ինչի ապակ։ Ասում են մի բարձ պատշարով։ Գիտեք ինչի՞ է նա։ Այդ մի փողոցը բաց բաց, որով հետև նա փակ չէ։ Որս մարտքանց հետևից քայլողներ կային։ Իսկ Արցախն ու դրա փրկությունը Հայաստանի թրքացումը կանխելն ընդամենը պատրվակ էին հասնելու գերնպատակին։ Անգეცե՛կ Արցախի հարցը, ፓստորը նույնիսկ քաղաքական պայքարի նպատակ չէր, ճիշտ է, այնպես ինչպես հայերենի քրկության ժամանակ։ Հայերենի ու մ монасты գերնպատակ, այլ ընդհանրменно ոդկի կողան, որի վրա կանգնելով էր ընդդիմությունը փորձում բացել իշխանության դարբասները, ներս խոժելու լաոական վճռականությամբ Ու քանի որ երկրորդ փորձնալ չստացվեց ինչը խոստովանում են Շարմազանովները նրա մնացած անդիմադիր գործ ընկերները արտահերտ ընտրությունների գնալու հանրային պահանջը չեր նշмарվում անդիմության այլ անդիմության այլ, այլ բան անդիմության այլ բան Գերմանում կոնֆերանսիայի հրափարակի տարածքում բախտի վորոնումները դադարեցնելու վերադառնալն այնտեղ որտեղ էր մինչև ապրիլի 25-ը Նույն շարժմանով է ի դեպ դիմադրության շարժման թուն դորերին մայեսյան մի գեղեցիկ օր մեկ այլ գրանռում էր արել նշելով 18-ի եւ 22-ի շարժումների տարբերությունները եւ ճշտել էր 22-ի շարժումը արցախյան շարժման հերթական փուլն է նույնո շարժմանով է ընդեռ նայեր ասել իսկ երեք խոստովանես որ ոչ ստելա Ու այսպես կարելի է ամեն ինչ անել, բայց քան քան երկարա տեքստը, կարող եմ կարդալ, չեմ ուզում ողակյի եթերային ժամանակից գողանալ, խլել։ Իմ կարծիքով միտքը բոլորի ըմբռնելի է։ Եվ եթե կլինեն քան շատ քաղաքացիներ, որ ասում են գնել ջան, մենք այսպես թե ինչ-որպես արդեն հասկացել ենք, գիտենք ինչի մասին, ահա խոսքը բայց ու ակնկալում են նաեւ այլ թեմաներ շուտ-շուտ շոշափել շու, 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 իսկ բայց ես այդ քաղաքացիներին ասեմ հետեւյալը հարգելն եմ ես վստահ եմ որ դուք ըմբռնել եք դերմին չեվ իմ ասելը բնականա դա բայց հավատացած եղեք մեր շատ քաղաքացիներ շատ հասարակ հարցադրումներում հարցերում դեռ շարունակում են սխալվել ու մենք պիտի գոնե ես, ես դաշտում, այս դաշտում ինֆորմացիա այս վակուումի մեջ ես պիտի իմ, իմ պարտդեմ համարում ներկայացնել այդ քաղաքացիներ, ինչքանով կը լցեն, ինչքանով խորամուտ կլինեն իրենց գործնը, բայց ես իմ պարտդեմ համարում երբեմն երբեմն անդրադառնալ այդ թեմաներին։ Տիգրան Աբราհամյանը, հա, մի հետաքրքիր դեպք էլ տեղի ունեցավ։ Սրանք որ այդքան գոռում գոչում են՝ բա անվտանգություն, Արցախ, Հայաստան, բանակ եւ այլն եւ ի ցանկ ողջ կարողացել շահարկել են այդ թեման թե, դերտիգրան խաչատրյանն էլ ել ելույթ ունեցավ մի մի լալահարաճ Բայց ոնց ալինում որ բਾਰੇ կավելի շատ է գումար տանում քան զինվորականը եւ ալին եւ ալին Չնայած այնտեղ արդեն ծրագրերը ներկայացված են բյուջեն էին քննարկում կարծես հաստատեցին աշխատավարձերի բարձրացման հետ կապված եւ ալին եւ ալին բայց մյուս կողմից էլ շատ ծաղելի իրավիճակի մեջ են հայտնվում որովհետեւ իրենց ժամանակ նույնպես ոստիկանը ստանում ավելի բարձր քան զինվորականը Աստիգրան Աբրահամյանը հանրապետական կուսակցության ղեկավարման տարիներին ճանապարհային ռոստիկաների բարձր աշխատավարձերն ավելի առաջնային է եղել, քան պայմանագրային զինծառայողներին։ Աստիգրան Աբրահամյանը հեսա նստած մարտա պատմում է այդ ամենի չի մասին։ Այսքան ընդդիմադիրները իրենք էլ կարծես թե չեն կողմնորոշվում, verche ինչից ինչից արժի խոսալ, ինչից չէ։ Ինչպես փորձ են մոլորեցնել։ Ես ասամ, անդի մադիներին կտամ խորդ։ Էկեք այլևս մի փորձ եք մոլորեցնել, որովհետև դրանով դուք վերջնականորեն մաշվելու եք։ Իսկ ի՞նչ են կանել այս ժամանակ մենք։ Մնալու ենք անտեր։ Գազնի մերցեղը կորչելու է զուրտերը։ Միջազգային ձլմները հայտնում են Ստամբուլում տեղի ունեցած հերթական ահաբեկչական ակտի մասին։ Հաղորդվում է, որ մեքենայը պայթել, այլ մանրամասներ այս պահին չեն հաղորդվում։ Որերս էլի պայթյուն եղել էր, գիտեք, Զոհերքային եւ շատ Telegram-յան ալիքներ, հայկական առունով Telegram-յան ալիքներ, նրանց մի մասի terrorin anunazgounov էլ գիտենք։ Հա Չգիտես ինչի որոշել էին տարածել, որ սա հասանալն է արել, չհասկանալով կամ դիտավորյալ, չհասկանալով, թե ինչ մեծ հարված կարող են հասցնել Հայաստանին։ Ես չգիտեմ, հիմա ես մյուս পাইթոնի հետ կապված կա դասեր չեմ հասցրել, ուսումնասիրել ցավոք sorts-ի։ Էլի նման հիմարություն արել են թե ո՞չ, որովհետև այնտեղ նախ գտան մարտկանց, ովքեր խոստովանեցին, որ թուրք զինյալներն են վճարել դրա համար եւ այլն, քուրդ զինյալները, բայց ըստեղ վտանգավոր խաղեր էր ծավալվել, դեռ մեկ ամիս ամիս ու կես առաջ, երբ Գեգամ Մանուկյանը Իլուրի աշխարի ներկայացնում էր, որ Հայաստանը քուրդ, ոչ թե Իլուրի իլուր աշխարի, այլ Իլուր Էրդողանի, որ Հայաստանը քուրդ զինյալների է հանձնել թուրքերին։ Ու այստեղ կարծես մինոր մեծ խաղալու դաշտ է բացվել էս մեր ներքին 5-րդ Շարասյանի ձեռքը շատ քրդեր դժգոհեցին այդ ժամանակ իրենց քրդական թերթերում գրեցին հայկական կողմին մեղադրեցին այն параգայում երբ որ հայաստանը փորձում է ինչ որ հարաբերություններ սկսել Թուրքիայի հետ դրանով անվտանգության որոշակի մեխանիզմներ ստեղծելով երկրի համար Զուգահեռ <ZUGARC> չրան գոռում էին турք-турքի estésտվում տեսնում էին։ Այնտեղ ճավուշողլուն կարողանու էր ասել, որ տեսեք, նրանք բաներ են, չգիտես, նացիստներ են, ի՞նչ ասես։ Հիանալի հասկանալով իմջայլոց իրենց գործողությունները, ես ուղղակի ուզում եմ հասկանալ միջև երբ են քանդուրջելու դաշնակցությունը, որովհետև ի՞նչ եմ ասում հենց դաշնակցությունը որովհետև սրանք 130 տարի շարունակ բարձ ցուցադրել են իրենց ելույթը, սկսած երիտ Թուրքերի հետ աշխատանքից, սկսած դերեն ժամանակ Անգլիայի հետ աշխատանքից, Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ աշխատանքից, վերջածա ժողովրդին մենակ ողնել թռնելով այդ տարիներին։ Մի խոսքով, ինչքան ուզեք, այլ, չգիտեմ, եկեղեցիներում սրբազաններ սփանելով համացում շատ արագ է հա դա, մամուլում տարածվել են տեսեք այս մեր մամուլն էլ տեռորիստական ինչ որ հանցախմբայի հիշեցնում վաղուց ուրեմն ամը սեպտեմբեր ամսին թե դես ռուսաստանի դեսպանատունը թե միացիալ նահանգների դեսպանատունը հայտարարություններ արել որ իր քաղաքացիներին խորհուրդ տրվում այցելել Սյունիքի Մարզ, Վայոցձոր, Գեղարքունիք այս այս մարզերով մարզերում խորհուրդներ տալis չլինել դեպք կապված անվտանգության հետ որովհետև մարտեր էին ընդանում հա Հիմա որཔսի տարածեն խուճա, չգիտես ինչի մամուլը վերցրել է այդ ղացը Նորիս պատտումայս մոտ եւ մարտիկան ամսաթվին չեն նայում, կարծում են թե հիմա էլի լարվել է վիճակը։ Ես կարդա Մովսես Հարությունյանի գրառումը, մամուլում տարածվել են ՌԴ-ի եւ ԱՄՆ-ի դեսպանատներերի կողմից տարածված հաղորդագրություններ, որոնով որով ինձ քաղաքացիներին խորհուրդ են տալիս մեկնել ՀՀ Սյունիքի, Վայոց Ձորի եւ Գեղարքունիի մարզերի համանամեր շրջաններ։ Չնայած մեխանիկս այդ հայտարարությունները փորձում են ներկայացնել որպես նորություն, խոչապող առաջացնելու նպատակով, բայց իրականում դրանից ամերիկյան հայտարարությունը ثارմացում է զուտ, իսկ ռուսականը սեպտեմբերի 14-ի հայտարարությունը, այն որ ոչ մեկ չի կարող բացառել ադրբեջանական ագրեսիան ցանկացած ու ցանկացած բայ գախնիկ չէ ոչ մեկի համար, բայց ամեն դեպքում խոչապող արդի դիևս չեմ տեսնում զգոնություն բոլորից խաղացյուն հայաստան աշխարեն։ Եվ ահա ամերիկյան բանը գրած է թարմացվել են հայաստան ողող անձը ստրվող խորհուրդները։ Ամբսի, yes, ամբսիերը բան։ Ուրեմն, եւ վերջին ռոպերները մեր այսօր վահաորտման արգելիներս, ես ուզում եմ անդրադառնալ Ուկրաինայի եւ ֆոսֆորի պատնությունը Մենենդեսը ասել էր որ ական փստարքներ, որ ֆոսֆոսպիտակ ֆոսֆորը, խնդրեմ, բառացի կարդամ։ Սպիտակ ֆոսֆորի դեպքերը լավ փաստագրված են։ Ցավոք այն մատակարարել է Ուկրաինան։ Սա ասել է Մենենդեսը։ Ինչը շատ արագ Ռուսամետ ուժերը լծրեցին ու սկսեցին տարածել որ տեսեք, Ուկրաինան էր ֆոսֆորը տվել, Ուկրաինան էր ֆոսֆորը տվել, այո, դա Չարաբաստիկզենկ է իր ռադետեվանքներով եւ գործարկել կարելի է համարել հասարսուր եւ այս մասով կարելի է եւ այլ գործընթացներել ծավալել։ Խոսքը սրա մասին չէ, ես կուզեմ բայց մի փոքր առաջ անցնենք։ Ուրեմն ԱՄՆ-ի սենատում Մենենդեսը մի ժամ խոսում է Ադրբեջանի, Ռուսաստանի, Թուրքիայի հանցանքների մասին։ Մի ժամ դա է խոսում Թուրքիայի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի հանցանքների մասին։ Բայց սրանք արդեն մետական ուժերն են, էլի ինչ որ մեկական ուժերն է, որոնք որ ոչ մի կերp հայամետ չեն։ Ասեմ ինչու։ Նախ եթե խոսում ես թեմայից, պետքա երկու կողմերն էլ նայես։ Ֆոսֆորա, դու չնես 14 թվանից ասում, որ այնտեղ չկա նման զանգ, գուցե մինչ այդ է դերվել, չգիտեմ։ Ասեմ ավելին այստեղ կարելի է նկատողությունել անել բա հազար կաներեք դուք ստեղծեք մի բան դուք վաճառեք ուրիշներին կարող եք հասնել նման երկրի մակարդակի թե ո՞չ մի խոսքով բոլորը խոսում են ֆոսֆորից ու չի խոսում ո՞ր ու չէ կարծես չեն ցանկանում հիշել թե ռուսաստանը ադրբեջանին քանի միլիարդի զենքա վաճառել Եթե մենք Զենքի վաճարկով մատակարարով մատակարարումով որոշում ենք և, ինչ որ հարաբերություններ խոզել կամ վերանայել կամ նսեմացնել նրանց հայ հասարակության աչքից դե եկեք բոլոր կողմերից նայենք Գիտեք 90-ականներին Արաճին Արցախյան ծայրազմի ժամանակ Մեր քաղամավորները գրվում էին ոչ միայն ադրբեջանցիներ, այլ սովետական բանակի դեմ։ Սովետական բանակի ներկայացուցիչներ ընդ էգ ռուսներ կային, ընդ էգ ուկրաինացիներ կային եւ այլն եւ այլն։ Բայց շատ կարդ ժամանակում կարողացան մեզ դարձյալ համոզել ու վերադարձնել Սովետի երկրների գիրք գիրքը յա տմայի միջոցով հապկի միջոցով ցույց տամ ը մորաստել տվեցին այդ հանգամանքը քանի քանի հայ տղա կամավոր տղա դաղա, ֆիդայի տղա է զոเวล Ռուսի կամ ուկրաինացու դիպուկա Ռիգրակոցից կան խոսքեր, որ լուրեր, որ այս 44 օրյա պատերազմում էլ ռուսալեզու, ու գույցի ուկրաինացիներ են եղել, ռուսալեզու ներկայացուցիչներ են եղել Ադրբեջանի կողմից։ Եվի խոսքը վարսկանների մասին է։ Ինչո՞ց ուսումնասիրել։ FS-ը բան ինչ էր անում այնտեղ։ Ինչու թույլ չեր տալիս, որ Եվրոպայի կոմիտե Հավուր Պաշաճի Լուսաբանվի։ Պատերազմական պատերազմը։ Բա այս ամենի մասին ով է աղ մկելու։ Չէ, դա սարսափելի բան է, բայց մյուս կոմիտե հիմա ես ձեզ ասեմ։ Են, նո, միշտ խոսել ենք դրա մասին, որ չկան և, բարեկամ պետություններ կան շահերի բախումներ կան շահերի համընկումներ եւ պետք է կարողանան ճիշտ կողնորոշվել ոչ թե մեկ ու մեկի հետ հարաբերություններով ս համանապակվել աշխարհինэл ասել մեզանից հեռու գնացեք ոչ մենք պիտի կարողանանք աշխատել բայց հիմա ես գտնվում եմ այդ նյութը Ուկրաինայի նախագահը պարգևատրել է հայ համայնքի 50 ներկայացուցի։ Վեցը պարգևատրվել են հետ մահու։ Ավելի վաղ Գերագույն Ռադայի նախագահ շնորհակալություն է հայտնել Ուկրաինայի հայերի միությանը երկրի պաշտպանության գործում ներդրած նշանակալի ավանդի համար։ Տեսեք, մինչ 44 օրյան հ հասկացել են, որ մտածում էին, որ ճիշտը Ադրբեջանն է, եւ օգնում էին, որովհետեվ չի ներկայացվել հիմա այլ տեսակիցս կսկսեն աշխատել եւ ընդհանրապես եկեք մենք մի փոքր այդ կան տակարյունությամբ չընթունենք այս կամային իրավիճակը, որովհետեւ ընդհանուր առմամբ հավատացեք, երբ որինակ Ֆրանսիան կամ Ամերիկան ընդունումա ցեղասպանությունն եւ այլն եւ այլն, դրանով նա իշխաններն է спасаրքում եւ այդ թեզերը ամեն ինչ օգտակարում է իշխերIAM, ու ագի մենք կարող ենք այդտեղ կամ այդ շահերը համընկեցնել ու նույնպես շահել Կամ կարող ենք ամեն ինչ բաց թողնել, մնալ միայնակ կամ մեկ երկրի հույսին ու անընդհատ հալածվել։ Եթերում ազատ շփումներ կհանդիպենք։